Առաջարկում եմ ծանոթանալ օրվա լրացուցի գլխավոր թեմաներին, սա էպի կենտրոնի հիմնական թողարկումն է, բար երեկո։ Բաքուն գործունքայլեր է ակնկալում Երևանից։ Լավրովի հետ հանդիպումից հետո Ադրբեջանի արտգործնախարարը հայտարարել է բանակցային գործընթացը ձգձգելու հարցում լուրջ ռիսկերի մասին։ Միացյալ Նահանգները կշարունակի զինել Ադրբեջանին։ Նախագահ Բայդենը շրջանցել է Բաքվին ռազմական օգնությունն արգելող բանաձևը։ Ուժեղ քամին ավերածություններ է գործել մայրաքաղաքում։ Տուժած քաղաքացիները փորձում են գնահատել վնասը։ Հարևանի տունը վնասեց, համ մեքենան տկայանված։ Մոտավորապես 3 միլիոն մենակրիշի վրա է բախսել։ Լրիվ նոր է։ Անձրևոտ ու քամոտ ցիկլոնը չի հեռանում։ Մասնագետներն ասել են, թե ինչպես է ձևավորվել կործանարար ամպը։ Անոմալ եղանակ է նաև Սոչիում, քաղաքի ակվատորիայում միանգամից 3 տորնադո է հայտնվել։ Ջրի հոսքն էլ 7 ուղևորով 2 մեքենա է նետել ծով։ Պատմական պահ Ուկրաինայում, երկիրը ստացել է Եվրամիության թեկնածուի կարգավիճը։ Անկանխիկ վճարումների մասին որոշումը մտահոգել է մարզային թոշակառուներին։ Շատերը որոշել են հրաժարվել հետ վճարից։ Քարտով ամեն անգամ պիտի գնանք աշտարակ։ Իսկ այդ թոշակառու մանավանդ վիրահատված եմ, ինձ համար դժվար է։ Այդ եսիմ ինչ օին բազություններ են անում մեր գլխին։ Եվ քննական սեզոնը փակվեց։ Հանձնաժողովականները զարմացած են հուշարարներից օգտվելու հարցում դիմորդների մտքի քրիչքից։ Չէ, պետք է պարապել, որ հանձնես ոստատ այդ միջոցին պետք չդիմել։ Եվ այսպես Բաքվում հայտարարել են հայ-ադրբեջանական բանակցությունները ձգձգելու ռիսկերի մասին։ Ռուսաստանի արտգործնախարարի հետ հանդիպան ժամանակ Ադրբեջանի արտգործնախարարը դարձյալ հիշեցրել է, որ Ղարաբաղյան հակամարտությունը անցյալում է ու կայուն խաղաղության համար այժմ պետք է գործակցել։ Ըստ Բայրամովի, բանակցային գործընթացի արհեստական ձգձգումը լուրջ ռիսկեր է պարունակում։ Այս հարցում Սերգեյ Լավրովը հիշեցրել է Ռուսաստանի դիրքորոշումը, ըստ որի Մոսկվան պատրաստ է աջակցել կողմերին սահմանի հստակեցման հարցում եւ ունի հստակ առաջարկներ։ Այս հանդիպանը Միսկի խմբի աշխատանքը չի քննարկվել։ Ձևաչափը ըստ Լավրովի այլևս չի գործում։ Ռուսաստանի արտգործնախարարը Ադրբեջան կատարած երկօրյա աշխատանքային այցը համարում է արդյունավետ։ Բանակցությունների օրակարգում հետպատերազմյան հարցերը եղել են, բայց Մինսկի խմբին չեն անդրադարձել, որովհետև այն դադարեցրել է գործունեությունը Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի նախաձեռնությամբ, հայտարարել է Սերգեյ Լավրովը։ Նոր գործընթացների հիմքում Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների 3 երակողմ հայտարարություններն են։ Դրանք առկա հարցերի լուծման ուղղությամբ առաջ շարժվելու հիմք ընդունում են բոլորը, այդ թվում եվրոպացի գործընկերները։ 2020-ի սեպտեմբեր-հոկտեմբերի իրադարձությունները հետևում են թողել բոլոր այն փաստաթղթերը, որոնք երկար տարիներ քննարկվում էին Միսկի խմբի ձևաչափում առանց տեսանելի արդյունքների։ Դա ուղղակի օբյեկտիվ իրականությունն է։ Ջեհուն Բայրամովը ասել է, որ 44-օրյա պատերազմից հետո Մինսկի խմբի համանախագահներին առաջարկվել է գնահատել իրավիճակը, հաշվի առնելով, որ Մադրիդյան սկզբունքներով նախատեսված բոլոր տարերն արդեն իրականացվել են։ Բաքուն կարծում է, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունն անցյալում է, եւ տարածաշրջանում մշտական խաղաղություն եւ կայունություն ապահովելու համար անհրաժեշտ է կատարել ձեռքբերված պայմանավորվածությունները։ Ըստ Բայրամովի, հարաբերությունների կարգավորման արհեստական ձգձգումը բացասական հետևանքներ եւ լուրջ ռիսկեր է ստեղծում։ Նույնիսկ պատերազմից 1 տարի անց Բաքուն Երևանից ոչ մի արդյունավետ առաջարկ չի ստացել, եւ 2022 թվականի փետրվարից հայտնի պատճառներով համանախագահների ձևաչափն ամբողջությամբ կաթվածահար է եղել։ Ադրբեջանական կողմի համար առաջնայինը Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորումն է եւ տարածաշրջանում կայուն խաղաղության ձեռքբերումը։ Մենք չենք կարող կենտրոնանալ գոյություն չունեցող ձևաչափի վրա։ Պարամովը նշել է, որ հիմա առաջնայինը պատերազմից հետո Ադրբեջանին անցած տարածքների հարցն է եւ հավելել, որ տասնյակ ռուսական ընկերություններ հայտեր են ներկայացրել այնտեղ նախագծեր իրականացնելու համար։ Քննարկելով հարավային Կովկասում խաղաղության եւ գայունության ամրապնդումը, նախարարներն ընդգծել են, որ բոլոր պայմանավորվածությունների իրագործումը այլ ընտրանք չունի։ Լավրովը եւ Բայրամովը գոհունակություն են հայտնել փոխվարչապետների աշխատանքից որպես հաղորդակցությունների ապաշրջափակման երակողմ աշխատանքային խմբի մաս։ Նշվել է, որ վերջին շփումները թույլ են տվել շատ ավելի մոտենալ եւ երկաթուղային եւ ավտոմոբիլային երթուղիների վերաբերյալ վերջնական պայմանավորվածությունների ձեռքբերմանը։ Ընդգծվել է սահմանազատման հանձնաժողովի աշխատանքների հնարավորինս շուտ վերսկսման անհրաժեշտությունը։ Մոսկվան նշաններ չի տեսնում, որ կողմերը մտափոխվել են։ Ընդհակառակը եւ Երևանը եւ Բաքուն հաստատում են, որ սահմանազատումը կարևոր տար է։ Ռուսական կողմը պատրաստ է խորհրդատվական ծառայություններ մատուցել եւ նպաստել Բաքվի եւ Երևանի միջև խաղաղության պայմանագրի կնքմանը։ Մենք պայմանավորվել ենք նաեւ 3+3 ձևաչափով գործակցությունը շարունակելու անհրաժեշտության վերաբերյալ։
Գործընկերոջ այդ բանակցություններին նախորդել էր Լավրովի հանդիպումը Ադրբեջանի նախագահի հետ։ Քննարկվել են երկկողմ պայմանավորվածությունները, Երևան-Բաքու հարաբերությունների կարգավորման հարցերը սահմանային լարվածության ֆոնին։ Ալիևը բաց չի թողել հնարավորությունը Հայաստանից կրկին բողոքելու համար։ Դուք գիտեք, մեր տեսակետը, որը միտված է տարածաշրջանում երկարատև խաղաղություն հաստատելու։ Համոզված եմ, որ մեր գործադրած ջանքերը հայկական կողմից դրական արձագանքի կարժանանան և երկարամյա հակամարտությունը կավարտվի։ Խաղը համաձայնագրի շուրջ աշխատելու մեր առաջարկն առայժմ անպատասխան է, բայց մենք դեռ հույս ունենք, որ այն դրական արձագանքի կարժանանա։ Հուսով ենք, որ 2020 թվականի նոյեմբերի հայտարարության կատարման հարցում գործնական քայլեր ևս կլինեն։ Խոսքը հատկապես հաղորդակցության ուղիների բացման և ադրբեջանական բերների ադրբեջանի քաղաքացիների համար Նախիջևանի հետ անարգել հաղորդակցության ապահովման մասին է։ Մոսկվան պատրաստ է աջակցել Բաքվին և Երևանին սահմանի հստակեցման հարցում և ունի կոնկրետ առաջարկներ այս առնչությամբ։ Ռուսաստանը կարող է խորհրդատվական ծառայություններ մատուցել սահմանազատման հանձնաժողովներին։ Ունենք ընդհանուր ըմբռնում, թե ինչպես լուծել մեքենաների երթևեկությունը կազմակերպելու հարցը, որպեսզի արհեստական խոչընդոտներ չստեղծվեն։ Սա Լավրովի առաջին այցն է Բաքու փետրվարին Ալիևի Մոսկվա կատարած այցից հետո, որը և Ադրբեջանը, և Ռուսաստանը համարում են պատմական։ Ֆրիդա Ղազարյան, Էպիկենտրոն։ Մինսկում Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի գլխավոր դատախազները քննարկել են 44-օրյա պատերազմից հետո առաջացած հումանիտար իրավական հիմնահարցերի լուծման նոր հնարավորությունները ու նախորդ հանդիպումների ընթացքում ձեռք բերված պայմանավորվածությունները։ Ընդգծել են հրադադարի հաստատման Եռակողմ հայտարարության հումանիտար պահանջների ամբողջական կատարման ուղղությամբ Ռուսաստանի գլխավոր դատախազության և անձամբ Ռուսաստանի գլխավոր դատախազ Իգոր Կրասնովի հետևողական ջանքերը։ Արթուր Դավթյանը նշել է, որ չնայած նախորդ Եռակողմ հանդիպումների ընթացքում հայ-ադրբեջանական զինված ուժերի շփման գոտում միջադեպերի դրանց արդիվ իրականացվող ների վերաբերյալ կողմերի միջև օպերատիվ տեղեկատվության միջորդավորված փոխանակման շուրջ ձեռք բերված պայմանավորվածությանը հրադադարի հանցավոր խախտումներ շարունակվել են, որոնց արդյունքում եղել են մարդկային կորուստներ։ Խաղաղ բնակչության համար ստեղծվել են կենսական իրավունքի իրացման անվտանգության նոր սպառնալիքներ։ Միացյալ Նահանգները կշարունակի զինել Ադրբեջանին։ Ջո Բայդենը շրջանցել է 907-րդ բանաձևը, որը արգելում է կառավարության Ադրբեջանին օգնություն տրամադրել։ Ուշագրավ է, որ դեռևս թեկնածու Բայդենը նախագահ Թրամփին կոչեր անում դադարեցնել օգնությունը Ադրբեջանին ու այլևս չշրջանցել բանաձևը։ Ուժգին քամին նախորեին լուրջ վնաս է հասցրել մայրաքաղաքի վարչական մի քանի շրջանների։ Պոկվել են տանիքներ, կոտրվել են ծառեր ու էլեկտրակայացուներ, դժուժած քաղաքացիները փորձում են հաշվել կրած վնասը։ Ըստ մասնագետների փոթորկի պատճառը Արարատի լանջերին ձևավորված ամպն է, որի վերին շերտերում ջերմաստիճանը հասել է մինչև -60-ի։ Քամու ուժգնացում կլինի նաև առաջիկա օրերին, մասնագետերը անձրև և ամպրոպ ու նույնիսկ կարկուտ են կանխատեսում։ Պոկված տանիքներ, տապալված ծառեր, Երևանն ամպրոպային գերհզոր ամպի թիրախում էր, զոհեր, վիրավորներ չկան, սակայն պատճառված նյութական վնասը զգալի է, կան ավերածություններ։ Էրեբունի վարչական շրջանի ազատամարտիկների փողոցն է։ Քամին ամբողջությամբ պոկել է տան տանիքը և մոտ 30 մետր հեռու շպրտել։ Տանիքի մի հատվածը ընկել է Բաքում, մյուսը հանդիպակաց տներից մեկի Պարսպի ու Բաքում կայանած ավտոմեքենաների վրա։ Վնասվել են նաև էլեկտրական սյուներն ու գազատար խողովակները, ինչի հետևանքով տեղի ունեցել գազի արտահոսք։ Մոտ 4 ամիս առաջ է վերանորոգել։ Մի հատ տախտակ վերևը չի մնացել։ Մի ամբողջովին այսպես մեծ կրիշը վեկալել է մոտ 140 քառակուսի։ Ու 30 մետր տարը շփոթել ամ։ Համ հարևանի տունը վնասեց, համ մեքենան, թե կայանված։ Դեպք եղավ 3 ժամը 6:30-ից 7-ի ընթացքում։ Դեն կողմի հայտը նստած էին ախպերս։ Մի այդ ցենից ես իմացա ինչ որ ավտո խփեց տանը, թե ինչ եղավ։ Բայց այդ պահին քամին շատ ուժեղ էր, դուրս եկա, էլ չիմացա թե ինչը, երեխան ասեց, որ մեր կրիչն է փուլ եկել, բայց թե պարզվեց, որ ոչ թե մերն էր, այլ հարևանի կրիչն էր։ Մեր էստեղ դրիվ թե մեր արը շենքին, ստե գազի տրուբեն ա վնասվել, իմ կտուրն ա, պես վարոտի վրա լրիվ ճարտել, այլ ճաղավանդակներով, բանով, լրիվ ճարտված երևում, այլ ա, այդ լարերը երևի պատն է շեղավ, որ աշատ վնաս շեղավ։ Հիմնական վնասես հոսանքն ու գազը, որ կան կոնի է կազմակերպեն, երեխա է, տուն է երեխեք կան։ Պոկված տանիքն այլևս սպիտանի չէ օգտագործման համար։ Բնական աղետից տուժած Բագրատն իր վնասը 3 միլիոն դրամ է գնահատում։ Թաղապետարանից եկել տեսել են, բայց ասել են, որ վնասը վերականգնելու հարցում չեն կարող օգնել։ Ամեն ինչ անելու են, որ վերանորոգեն, որտեվ տունը նոր է, նոր կահավորված, նոր ռեմոնտ արած, հիմա պետք է անեն, որ գոնե դեմարնեն տունը չվնասեն։ Նեղությունով անցնելով պետք է
նոր սարքեմ։ Քամու ամպրոպի տեղատարապանձրևի ու կարկտի պատճառն ամպրոպային ամպն է, որն առաջացել է Արարատ լեռան լանջերին և զարգանալով ներթափանցել Երևան։ Գոյացության գագաթի բարձրությունը հասել է 16 կիլոմետրի, ուղղաձիգ հզորությունը 13-ի, ամպի գագաթին -60 աստիճան։ Ամպի մեջ եղել է պտտահողմ, մայրաքաղաքի որոշ հատվածներում 20 րոպեում թափվել է ամսական տեղումների նորմայի չափ անձրև։ Այդ ուժգնության ամպրոպներն ըստ օթերևութաբանների տարվա այս ժամանակահատվածում հազվադեպ երևույթ են, և միջինը 10 տարին մեկ անգամ են լինում։ Փրկարար ծառայության ճգնաժամային կառավարման կենտրոնը ժամը 19:40-ից 22-ը ստացել է 380 ահազանգ, 57 դեպքի վերաբերյալ։ Փրկարարները սպասարկել են 22 դեպք, մյուս ահազանգերը փոխանցվել են համապատասխան ծառայություններին։ Արթուր Հակոբյան, Երևանդ Ղամբարյան, Էպիկենտրոն։ Պայթյունը, որ օտացել մայրաքաղաքի Գլինկայի փողոցի ավտոտեղ սպասարկման կետում, ավտոմեքենայի պայթյունի հետևանքով տարբեր աստիճանի այրվածքներ է ստացել 5 քաղաքացի, վիրավորներին տեղափոխել են այրվածքաբանության ազգային կենտրոն։ Տուժածներից մեկը մեքենայի վարորդն է, մյուսները տեղ սպասարկման կետի աշխատակիցներ։ Ականատեսները պատմում են, որ սկզբում գազի արտահոսքի ձայն է լսել, փակել են գազի փականը ու պայթյունը որ օտացել։ Հիմա շատ կարճային մասին, թե ինչ ենք պատմելու ծրագրի հաջորդ հատվածում։ Անկանխիկ վճարումների մասին որոշումը մտահոգել է մարզային թոշակառուներին։ Շատերը որոշել են հրաժարվել հետ վճարից։ Քարտով ամեն անգամ պիտի գնանք աշտարակ։ Իսկ այդ թոշակառուն անավանդ վիրահատված է, ինձ համար դժվար է։ Այդ ես ինչ օին բազություններ են անում մեր գլխին։ Ազնավուրի հայրենիքում հուզվում են անգամ ամենափորձառու աստղերը։ Մեծ համերգից առաջ երգչուհի Զազը խոսել է առաջին տպավորությունների մասին։ Եվ քննական սեզոնը փակվեց։ Հանձնաժողովականները զարմացած են հուշարարներից օգտվելու հարցում դիմորդների մտքի քրիչքից։ Թե պետք է պարապել, որ հանձնես ազդատ, այդ միջոցին պետք չդիմել։ Բամբակում ընտանիքներ կան, որոնք ապրում են կիսավեր տներում, ունեն առողջական խնդիրներ, նույնիսկ հաշմանդամություն։ Դիմել են տարբեր կառույցների աջակցության հույսով, բայց իզուր։ Խնդիրն արձագանքել են ԲՀԿ ավականու անդամները պետական աջակցության ակնկալիքով։ Նրանք շրջայից են առել ծանոթացել պայմաններին, կատարել գույքագրում։ Բամբակ խոշորացված համայնքի դեբետ բնակավայրն է։ Տիկին Սիլվան որդու հետ ապրում է 4-րդ կարգի վթարային այս խարխուլու կիսավեր տանը։ Լորվա չքնաղագեղ բնության մեջ ծվարած 45 տարվա տունն այլևս անկարող է դիմակայել անգամ թեթև ցնցումներին։ Անցած տարի ամռանը տանը նստած էինք, մի մասը փուլ եկավ նենց փախա տանից, և հետո էսանը փետրվարին երկրաշարժի պահով էլի փլվեց։ Տիկին Սիլվան ունի հաշմանդամության 3-րդ կարգ, որդին 2-րդ, չեն աշխատում ու կողմնակի եկամուտ չունեն։ Ասում են, փլուզված պատը վերականգնելու համար դիմել են համայնքապետարան, մարզպետարան և բազմաթիվ այլ գերատեսչությունների։ Պատասխանը նույնն է. պետական աջակցություն չկա, գումար չկա։ Վախենալով են քնում վերկենում ամեն օր։ Դիմել եմ գյուղապետարանը, սկզբից ասացին դիմի մարզպետարան, դիմեցի մարզպետարան, ասեց պետական աջակցություն չկա, ասեց մեր աջակցությունը են կեղնի 20,000 դրամ տանք, ասեց ձեր կարծիքով էդ 20,000 դրամը ինչ-որ բան կփոխի։ Սեյսմիկ կայանի չափագրումներ են կատարել, ասել են, որ տունը 4-րդ կարգի վթարային է, սակայն դա էլ ոչինչ չի փոխել։ 2-րդ անգամ դիմելուց ու վթարային լինելու մասին փաստաթղթեր ներկայացնելուց հետո էլ մարզպետարանից կրկին նույն պատասխանն են ստացել. պետական աջակցություն չկա։ Դեպետ գյուղի այս խարխուլ ու կիսով չափ գետնափոր երկու սենյականոց տանն էլ Ղազարյանների բազմանդամ ընտանիքն է ապրում։ Խունացած ու փլուզվող պատերի ներսում 4 երեխա է մեծանում, 2-ը ապագա զինվոր են։ Ավակ որդին 1 տարի առաջ է բանակ զորակոչվել։ Տան հետևը լրիվ հողի մեջ հինա խոնավությունը գալիս է, հենա ջրի տեղը Երևանը, հենա, դաժե դեռ թացել է, ոչ թե վթարային, արդեն հենա փլված է։ Ավելի լավ է զրոյից մի հատ սարքվի, քան սրանց ռեմոնտ արվի, վերանորոգվի,
mi poker zer tving pălvelu a lărif. Patiasmez vor sti duzena scandez vor savaganes. Nahadu lărif pultiga, lărif ceris ceș. Տանիքն ամբողջությամբ քայքայված է եւ չի ծառայում նպատակին։ Անձրևի ու ձյան ժամանակ էլ առաստաղի տարբեր հատվածներից կաթոցները չեն դադարում։ Տունը նորոգելու կամ նոր տուն կառուցելու համար Վահագնը որևէ կառույցի չի դիմել։ Անգամ չգիտի տունն ինչ կարգի վթարայնություն ունի։ Չի դիմել, քանի որ վստահ է, որ դարձյալ մերժելու են։ Հիմա էլ դիմել են Փամբակոշորացված համայնքի Բարգավաճ Հայաստան կուսակցության ավականու անդամներին, որ խնդիրը վերհանեն ու լուծում գտնեն։ Հերթական շրջայցն է ավականու անդամները գույքագրում, խմբավորում են բոլոր խնդիրները։ Ցավալի է, որ 21-րդ դարում կա նմանատիպ տներ, փլուզման ենթակա տներ են, կոչ եմ անում կառավարությանը ուշադրությունը սևեռել մի քիչ հեռավոր գյուղերին, միջոցներ տրամադրել հեռավոր գյուղերի բնակիչներին, որպեսզի մի քիչ իրենք իրենց մարդ զգան։ Խոշորանալուց հետո ավականիներով շրջել ենք, իհարկե, ոչ միայն դեպետի, մի քանի բնակավայրեր ու հանդիպել ենք բազմաթիվ խնդիրներ իհարկե, որոնցից առանձնացրել ենք հիմնա խնդիրները։ ԲՀԿ ավականու անդամները փլուզման ենթակա երկու տունել Եղեգնուտ համայնքում են գույքագրում։ Բնակարաններից մեկը փլուզման եզրին է, մյուսը տնակ է, որը տրամադրվել է ժամանակավոր բնակության համար։ Երկար շարժից հետո մեր տունը բնելուց հետո ստացանք այդ դոմիկը, ապրում ենք այդ դոմիկում։ Մենք դիմել ենք բազմիցս անգամ մարտպետարան, ասել ենք կկառուցենք, բայց չկա։ Ինչ առել ենք, սենց հակրիշը մի շինեցինք, մի քիչ էլի փուլ եկա, ու սենց ենք առել, թե ինչ երեխանց փողով հավաքել ենք, ինչ կայցե արել ենք թենց։ Փուլ ա գալի, զուտ ջուր ա դառնում տներ, մենակ մի հետ գյուղ սովետի մեծ կրիշի մար 100 000 դրամ տվին, էդ էլ 50-50 տվին, չկարեցանք նորմալ շինենք։ Հարությունյանների սոցիալապես անապահով ու բազմազավակ ընտանիքը ավելի քան 12 տարի այս կիսավեր տանն է ապրում։ Խոնավ պատերով այս տանը 6 անչափահաս երեխա կա։ Տունը վերանորոգման ենթակա չէ, նորը կառուցելու հնարավորությունը նպաստառու ընտանիքը չունի։ Ընտանիքի հայրը առողջական խնդիրներ ունենալու պատճառով չի աշխատում, ապրելու միակ միջոցը երեխաների նպաստն է։ Ինչպես այս, այնպես էլ խոշորացված համայնքի մյուս բնակավայրերի բնակիչների ցանկությունը մեկն է՝ պետական աջակցությամբ նոր կամ առավել բարեկարգ բնակարան ունենալ։ Փամբակոշորացված համայնքի ավականու ԲՀԿ խմբակցության անդամները գրությամբ կդիմեն համայնքային իշխանությանը, պարզելու թե պետական աջակցության ինչպիսի ծրագրեր են նախատեսվում խնդրի լուծման համար։ Արթուր Հակոբյան, Երևան Ղամբարյան, Էպիկենտրոն։ Մարզային թոշակառուները մտահոգված են անկանխիկ վճարման որոշումից։ Նոր կարգավորումներով թոշակառուներն ու նպաստառուները եկողամսից քարտով վճարում կատարելիս ոչ միայն զեղ չեր կստանան, այլև հետ վճար 10%-ի չափով։ Խնդիրն այն է, որ Հանրապետության ոչ բոլոր բանկերն են միացել կառավարության ծրագրին։ Մարզային խանութների մեծ մասն էլ աշխատում է կանխիկ գումարով։ Թոշակառուներից շատերը որոշել են հրաժարվել զեղչից ու հետ վճարից, հավելյալ խնդիրներից ու գլխացավանքից զերծ մնալու համար։ Եթե մոտ 40 000 թոշակով Վաչիկ պապն անկանխիկ գնում անի, հուլիսի 1-ից հետո 4 000 դրամ հետ վճար կստանա պետությունից, բայց արդեն 20 տարուց ավելի թոշակը գյուղի փոստից արձերն է ստանում։ Ավին լավանա դեպքում են միշտ հետը։ Ջուրը ճաղացը տարի լանգելես ճաղճաղի հետը։ Վաչիկ պապից մոտ 10 տարով երիտասարդ խաղանգերը թոշակը քարտով է ստանում, բայց անկանխիկ գնումների դեռ չի անցել։ Գյուղում առայժմ բանկոմատ չկա եւ ոչ բոլոր խանութներում է հնարավոր քարտով առևտուր անել։ Այդ ինչքան դիմնա որ առևտուր անեն, կոմունալները որ վճարեցին, ծավալ։ Սիգարետ դառնեք որեկան մի պաշկա, երկու պաշկա, դրա համար ինչ, այդանք քաղաքում կոնքարտ ներգրավեցին։ Բանկը, որից 70-ամյա թոշակառուն օգտվում է, առայժմ չի միացել կառավարության ծրագրին։ Մեկ ամիս դեռ կսպասի բանկի որոշմանը։ Կարող է իրանք էլ փոշմանեն կամ ընդառաջ են, եթե չկփոխեն։
Որ քաղաք հասնելու, բանկերից ու բանկոմատներից օգտվելու կարիք չլինի, թոշակառուներից շատերը նախընտրում են հրաժարվել հետ վճարից։ Այլ հարց, որ գյուղում բանկոմատ ու անկանխի գնումների հնարավորություն լինի։ Քարտով ամեն անգամ պիտի գնանք աշտարակ։ Իսկ այդ թոշակառու մանավանդ վիրահատված եմ, ինձ համար դժվար է։ Օրինակ իմ տան մոտ կոնկրետ խանութ կա, բայց սարք է ձև չի, բայց գողամիջին է ձևը, ինձ համար դժվար է կիլոմետր ու կես գալ, առևտուր անել գնալ։ Դե դժվար է սովորել մի քիչ այդ հիմնական օրենքների։ 40 տարվա մանկավարժ Հասմիկ Մնացականյանն առաջին անգամ է լսում հետ վճարի հնարավորության մասին։ Նպաստն էլ, թոշակն էլ փոստից կանխիկ է ստանում։ Մինչև աչքս չտեսնի չեմ հավատա։ Նախդ այդ ես ինչ օին բազություններ են անում մեր գլխին։ Ի տարբերություն մարզերի, մայրաքաղաքում բանկերի ու բանկոմատների պակաս չկա։ Այդուհանդերձ թոշակառուները դեռ չեն կողմնորոշվել, որ եղանակով են ցանկանում ստանալ թոշակը։ Ամսի 5-ից քարտով եմ անել, մինչև մի մեր բանկից ստանում եմ, կենտրոնակ այսպես, պոշտայից մեր։ Մեկ են մյուսների պես քարտով առևտուր կանեք, ի՞նչ ա եղել։ Ես չեմ ուզում քարտի անցնեմ, բերումը տունա, բերումը տեղ եմ ստանում, տունն եմ ստանում։ Անկանխիկ վճարված յուրաքանչյուր 10,000 դրամի դիմաց թոշակառուն հաջորդ ամիս 1,000 դրամ է ստանալու, բայց հետ վճարի ընդհանուր գումարը չի կարող գերազանցել 5,000 դրամը, այսինքն ծրագիրն աշխատելու է մինչև 50,000 անկանխիկ վճարման համար։ Հերմինե Ղարիբյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Ոստիկանության զորքերի կազմավորման 30-րդ տարեդարձի առիթով վարչապետն այցելել է ոստիկանության զորքերի գլխավոր վարչություն։ Ոստիկանության զորքերի նահատակված հերոսների հիշատակը հավերժացնող պուրակում վարչապետ Փաշինյանը տնկել է անվանական եղևնի, որից հետո 1 րոպե լռությամբ հարգանքի տուրտ մատուցել։ Ծառայության ընթացքում ցուցաբերած խիզախության և նվիրումի օրինականության և հասարակական կարգի պահպանության գործում ներդրած ավանդի համար ոստիկանության զորքերի մի խումբ ծառայողներ պարգևատրվել են մարտական ծառայության և հասարակական կարգի գերազանց պահպանման համար մեդալներով։ Երկարամյա ամբասի ծառայության համար ոստիկանության զորքերի հրամանատարի տեղակալ գնդապետ Գարիկ Միրզյանը ստացել է վարչապետի հուշամեդալ։ Ընդհանրապես այն գործառույթը, որը իրականացնում են իրավակարգի ապահովման ուժերը, այդ գործառույթի նշանակությունը հնարավոր չի գերագնահատել, որովհետև ձեր գործառույթն է երկիրը մարդկանց ժողովրդին պաշտպանել ապօրինի ոտնձգություններից։ Եվ պիտի արձանագրեմ, որ ոստիկանության զորքերը, ոստիկանությունը ընդհանուր առմամբ իրենց այս գործառույթը կատարել են բարձր մակարդակով և ճշգրտորեն։ Երևանում քննարկել են հայկական մեծ պատերազմի վետերանների խնդիրները, հատուկ այդ նպատակով կազմակերպվել է համագումար, որին ներկա է եղել մեր երկրում Ռուսաստանի դեսպանը Սերգեյ Կոպիրկինը, կարևորել է միջոցառման գաղափարախոսությունը, ընդգծելով նացիզմի դեմ պայքարի ակտուալությունը նաև մեր օրերում։ Այս շրթունքը այսպես բացվել էր, ես կարծեցի պարատ պետք է մնամ։ 56-ամյա Հենրիկ Խարատյանն 80 տարի առաջ կրվում էր պատերազմի արևելյան ճակատում ճապոնացիների, իսկ հայրը արևմուտքում գերմանացիների դեմ։ Դիլիջանցի տանկիստ ազատագրված քաղաքների և գյուղերի անուններն արդեն դժվարությամբ է հիշում, բայց չի մոռանում պատերազմի ոչ մի դրվագ։ Մեզ ուղարկում են հեռավոր արևելք, մենք կարծում ենք, թե գերմանացիները հարձակվեցին մեզ վրա, կայարանում ենք, տանկերը ստացել ենք, բայց հետո մեկ է տեսեն, գոռացին «Պաբեդա, պաբեդա, պաբեդա»։ Այնքան ուրախացան, որ պոեզները մի գիծ էր ընդհանեն, պետք է սպասեն դիմացինը գարը անցներ, հետո դա, որը տեղ կանգնեց, Բայկալի մոտ էր, բոլորս թարանք երկար ժամանակ լողացանք ընդեղ։ Դոմ Մոսկվայի մշակույթի կենտրոնում պատմության ամենադաժան էջերից մեկի անմիջական մասնակիցներն են վետերանները։ Չնայած առողջական խնդիրներին, զինվորական կարգապահությամբ ու առանց տերտենջալու ժամանել են մասնակցելու 14-րդ համագումարին։ Հայաստանի Հանրապետության վետերանների միավորման 14-րդ համագումարը հայտարարվում է բացված։ Տարվա ամենակարճ գիշերվա ավարտին 41-ի հունիսի 22-ին առավոտյան 4-ին ֆաշիստական Գերմանիան ներխուժեց ԽՍՀՄ տարածք։ Սկսվեց հայրենական մեծ պատերազմը, որը ձգվեց 1418 օր ու խլեց ավելի քան 27 միլիոն խորհրդային քաղաքացու կյանք։ Հայաստանում Ռուսաստանի դեսպանի համար կարևոր են 81 տարի անց հաղթանակած երկրների կապը և վետերանների նկատմամբ ուշադրությունը, հատկապես այս օրերին։ Сейчас, как никогда важно,
ումից որոշի прошлого. Այս համագումարն ած է կացվում խորհրդանշական ժամանակներում։ Հիմա ավելի քան երբևէ պետք է հիշել անցյալի դասերը, այն անցագործությունները, որոնք կատարել են նացիստներն ու ֆաշիստները։ Պետք է հիշենք նաև հաղթանակները, որոնք գրանցեցին խորհրդային երկրները, փրկելով մեզ դարչնագույն ժանտախտից։ Կարևոր է, որովհետև դա արդար կլինի, որովհետև պայքարը, որ խորհրդային ժողովուրդը մղում էր 80 տարի առաջ, չի ավարտվել։ Կյանքը ցույց է տալիս, որ նացիզմի դեմ պայքարի թեման ակտուալ է։ Հիմա, երբ ռուսական զինված ուժերը հատուկ ռազմական գործողություններ են անում, որոնց նպատակը Ուկրաինայի դենացիֆիկացիան է, հատկապես ավելի ամուր ենք զգում սերունդների ու պատմության կապը, պապերի ու հայրերի հերոսությունները։ Հայաստանում բնակվում է մեծ հայրենականի 101 վետերան, նրանցից 11-ը կին։ Վետերանների շարքերը ցավոք նոսրանում են, իսկ ողբերգության ականատեսներից շատերը սոցիալական ծանր պայմաններում են։ Անկողնային հիվանդներ շատ-շատ ունենք, և շատերը կարիք ունեն սայլակների, դեղորայքների, բժշկական մոտեցման, լավ կլինի հայնական մեծ պատերազմի վետերանների բուժ սպասարկումը լինել իր զրի։ Մենք ունենք շատ վատ պայմաններում ապրող այսօր վետերաններ, շատ վատ։ Օրինակ Կիրովականում ես եղել եմ Ռոզա Մելյանի տանը, 100 տարեկան է, անչափ վատ պայմաններում, պետք է տեղական մարմինները լուրջ ուշադրություն դարձնեն։ Համագումարին մասնակցում են նաև աշխատանքի և թիկունքի վետերաններ, նրանց բոլորին միավորում է անցած դժվարին ճանապարհը, աքսորից մինչև պատերազմ։ Հերագրի չեմ եղել, Մագդեբուրգի անտառներում էինք, հիմա ցանկ որ պատերազմը վերջացել է, ամսի 8-ին Ամերիկայի զորքը ընդեղ պանտոնի մոստեր կառուցել, մերոնց հետ հանդիպել, մենք ուրախացանք, որ պատերազմը վերջացել է։ 40-ին թվին մեզ ակսորել են, մենակ մեզ չէ, մոտ 120,000 հայ, 40-ին թվին Ակսորելեն Սիբիր։ Մասնակցել եմ Հուսային Կովկասի, հատկապես Նավրասիսկի և Սևաստոպոլի ազդակրման։ Վետերանների միավորումը 14-րդ անգամ ներկայացնում է հաշվետվություններ, քննարկում հետագա անելիքները, հույսով, որ պատերազմի մասնակիցներին ավելի մեծ ուշադրություն կհատկացնեն։ Էստեր Մեսրոպյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։ Միասնական քննաշրջանն այսօր եզրափակվեց ռուսաց լեզու և քիմի առարկաներով, ինչպես նախկինում այս սեզոնը նույնպես աչքի ընկավ հնարամիտ դիմորդներով։ Հուշարարներից օգտվելու հարցում երիտասարդների մտքի թռիչքն ու երևակայությունը զարմացրել է անգամ հանձնաժողովականներին, քննության ընթացքին հետևել են նաև ծնողները։ Մտահոգությունները նույնն են, դպրոցի տված գիտելիքները բավարար չեն բուհ ընդունվելու համար։ Բժշկական համալսարանի ապագա ուսանողը բուհ ընդունվելու համար երկար է պատրաստվել, մյուս դիմորդներին էլ հորդորում է հուշարարներ ստեղծելու փոխարեն զբաղվել քնությանը պատրաստվելով։ Գործում իրենք պատրաստ չեն, այդքան էլ վստահություն չունեն իրենց հանդեպ, դրա համար էլ փորձում են նման կերպով գնահատական բարձրացնել։ Քննական թեժամարն ավարտվեց, քննաշրջանն առավելապես առանձնացավ հնարամիտ դիմորդներով, պարզագույն հուշարարներից մինչև ամենակրեատիվ լուծումներ։ Հստակ կար գրված, որ պետք է անանել, ընդհատել քննությունը եւ հանել դուրս։ Դիմորդներից մեկը մաթեմատիկա առարկայի միասնական քննություններին հուշաթերթիկով շիշեր տարել քննասենյակ ու հեռացվել։ ԳԹԿ աշխատակիցները զգուշացնում են, խախտումներ անելու դեպքում կորչում է քննություն հանձնելու ու ուսանող դառնալու շանսը։ Բայց այստեղ ռիսկի հարց է, եթե իրանք այդքան համարձակություն ունեն անելու դա, չգիտեմ, այլ տեսակի հեռախոս Եվանը դեմ եմ իհարկե, ինքս չեմ անի, որովհետև այդքան ինքնավստահություն չեմ ունենա։ Չէ, պետք է պարապել, որ անցնես, ասած այդ միջոցին պետք չդիմել։ Ընդունելության վերջին քննությունը քիմիա և ռուսաց լեզու առարկաներից է։ Այս տարի առարկաների նկատմամբ հետաքրքրությունը նախորդ տարվա համեմատ մեծացել է։ Ընդհանրապես լարվածություն չկա, շատ պատրաստ եմ քննությանը։ Ակնկալում եմ երևի իմ ուժերի առավելագույնը, քանի որ շատ լավ աշխատել եմ։ Առաջի քննությանը մի քիչ հանգարեց լարվածությունը, դրա համար աշխատել եմ մաքսիմում չլարվեմ, հա։ Քննության կարգին ծանոթանալուց ու քննաթերթիկները բաժանելուց հետո ուղիղ 9:30-ին հայտարարվում է քննության մեկնարկը, փակվում են քննասենյակների դռները, դիմորդները 3 ժամ ունեն, ցուցադրվող մոնիտորին ոչ պակաս լարված ծնողները ընտրում են իրենց ապագա ուսանողին։ Բուհ ընդունվելու համար ըստ ծնողների դպրոցի տված գիտելիքները բավարար չեն, եւ անվստահության պատճառը դա է։ Դիմորդները 1-2 տարի էլ կրկնուսույցների մոտ են պարապել։ Միանշանակ դպրոցական կրթական ծրագրերով միայն երեխաները հաղթահարել բարձր բալերի, ուրեմն ակնկալիք չեն կարող ունենալ։ Լարված ենք, կա այդ փոքրիկ լարվածությունը, հուսով եմ դա չփոխանցվի երեխեքին։ Բնականաբար դպրոցին ոչ բավարար չի, առանց կրկնուսույցների ոչինչ հնարավոր չէ սպարագայում։
Գնահատման եւ թեստավորման կենտրոնի նախնական տվյալով հայոց լեզվի քննություն հանձնողների 15%-ը նվազագույն շեմը չի հաղթահարել, իսկ ամենաշատ մասնակից ունեցող մաթեմատիկայի քննության պատկերը ավելի մտահոգիչ է. 5295 դիմորդից անցողի 75 միավորի շեմը չի հաղթահարել 20%-ը։ Սարգիս Խաչատրյան, Երևան Ղամբարյան, Էպիկենտրոն։ Այսքանը լուրերի ամբողջ թողարկումը 3:09-ին կհանդիպենք։